Ես Խասարնամյա Վարդանը 8 տարեկան։ Ես սովորում եմ առաջին դասարանում։ Ես լսում եմ եւ խոսում եմ իբնատո։ Ես Վարդուհի Մամանջանյանն եմ։ Ես սովորում եմ 7-րդ դասարանում։ Ձայների աշխարհը վայրելում եմ լսողական սարքի միջոցով։ Ես Գասպարյան Կարլենն եմ, 17 տարեկան եմ, սովորում եմ 12-րդ դասարանում։ Վահա լսողական սարքը ինձ օգնում է ավելի լավ լսել ձայները։ Բարև ձեզ, ես Գանե Աղաջանյանն եմ, 13 տարեկան, սովորում եմ 8-րդ դասարանում, 11 տարի է գրում եմ կոխլեար իմպլանտ, որի շնորհիվ կարողանում եմ հաճախել բարի և զարգացնել անգլերենս։ Մարտի 3-ը նշվում է որպես լսողության համաշխարհային օր, և այս տարվա խորհուրդն է՝ թույլ մի տուր, որ ձայնալսությունը սահմանափակի քո հնարավորությունները։